Ի դեպ պետք է նշեմ, որ այստեղ շատ մարզիչներ կան նաև, այս պահին կմոտենանք Էրիկ Օհանյանին, որը MMA-ի մարզումներ է անցկացնում այստեղ։ Պարոն Օհանյան, բավականին շատ սաներ կան, ինչ խնդրի առջև եք կանգնել։ Փաստացի այսօր շատ երեխաների, հարյուրավոր երեխաների մարզումը խաթարվել է։ Ես սենց կներկայացնեմ այս ամեն ինչը։ 17 թվականից Օլիմպավանում աշխատում ենք։ Ձեռք ենք բերել ահագին արդյունքներ։ Հիմա դիմացը աշխարհի մրցումներ կա։ Հայաստանում մենք ենք կազմակերպում մրցաշարեր, մեկ էլ ինչ որ սենց ստոպ, ոնց ինչ անենք։ Ես առաջարկում եմ սենց կարճ ասեմ, ես երկուշաբթի օրը պատրաստվում եմ խմբով գամ, երեխեքի հետ գամ, հենց տնօրենին եմ ուղղությունը ուզում տամ, պարոն Սեդրակյանին, ասում եմ բացեք, մտնենք, ասում է չենք կարա։ Բա ով կարա, թող ինքը գա բացի։ Չի կարելի սենց։ Եվ երեխա հայասեր մարդ եղեք։ Այդ երեխեքը ինչ մեղք ունեն, եթե ինչ որ մեկը, չգիտեմ, ինչ որ պայմաններ են սարքել, Օլիմպավանի բասեյնը լցրած, մեր տատամիները փռած, պատուհանները փակ, դրանք սաղ փչանան, նորից գույք, ինչ անենք, լավ, ասեք, ինչ անենք։ Ասեք, գիտեք, ինք գնացեք, էս ինչ տեղը պարապեք։ Հետո բա որտեղ փակեն, ով փակել է իր երեխեն ինչ որտեղ չի մարզվում, ով փակել է իր երեխեն ինչ որտեղ չի մարզվում, է գնաց այդ զալը փակեք։ Եթե ձեր համար մարզչական աշխատանքը ոչ մի բան է, հիմա լավ, ավելի մանրամասնենք, դե սարքել են ոչ մի բան բոլորիս։ Այսքան մարզիչ է աշխատում, մաքրուհիներ, այսքան ադմինիստրացիա, անվտանգություն, աշխատավարձ են ստանում, ամենքը իր հոգսն ունի, ոչ մեկ չի գալի ասում է, բա այդ հոգսը։ Մենք ուզում ենք ընդամենը դռները բացենք, երեխեքը մարզվեն, օգոստոսին աշխարհի մրցումներ, գնալու եմ եռագույնը բարձրացնելու համար, ասեմ, ինչ, Օլիմպավանը փակել չկարողացանք, պատրաստվենք։ 26-ին էս մրցումներ են կազմակերպել, բոլոր մարտարվեստները գալիս են մասնակցելու, Օլիմպավանը փակ։ Մենք ինչ անենք, 107 երեխա։ Իրավիճակը նենց չի, որ հասավ մեզ, սկսեցինք, իրոք կարճ որոշում, ես չեմ պատրաստվում երկուշաբթի երեխեքը չմարզվեն։ Ու անկեղծ երկուշաբթի օրը մենք գալու ենք մարզվելու։ Ինձ թվում է բոլորն էլ համամիտ կլինեն ու կմիանան այդ ամեն ինչին, ոչ եկել ենք մասնակցենք, ես իմ ինչի, ես իմ մեր գլուխը կա աշներս քաշած 17 թվականին ոչ խնդիր ենք ունեցել, ոչ բան, ինչ որ տարածքի կամ ամեն ինչ գույքով, բանով ապահովված պրոֆեսիոնալ ձևի երեխեքն էլ վճարումներ են կատարել, ծնողների տակից ով է դուրս գալու։ Ինչ ենք անում։ Ինչ եք ասել ձեր սաներին, նրանց ծնողներին։ Մեր սաներին տանում ենք ձոր, պարապաստում ենք, բայց չի կարելի, չէ՞։ Կներեք, ձեր երեխան է, հենց ձեր երեխան է փակող։ Փակել եք, պլոմբել եք։ Հիմա ես պլոմբին ձեռ տամ մի 8 տարի բարի ճանապարհ։ Ինչ, բա ձեր երեխեն ոչինչ որ չի մարզվելու։ Հենց ձեզ եմ դիմում, ով որ համարձակվել է, այս դուռը փակի։ Ինչ կապ ունենք մենք ձեր հրաման կատարելու կամ չգիտեմ ինչի մեջ։ Ինչ եք մեզ խառնում այս ամեն ինչի մեջ։ Ինչ գիտեք մենք ում ենք ընտրել, որ դուք եզրակացությունը, ինչ գիտեք մենք ինչ ենք, մենք ընդամենը մեր սպորտով ենք զբաղվում, տղեկ։ Անկեղծ, մենք ընդամենը մեր սպորտով ենք զբաղվում։ Մենք չենք ուզում Շնորհակալություն, պարոն Օհանյան։ Ի դեպ նշեմ, որ այստեղ են